ԱՄՆ-ի պետ քարտուղարության մամուլի քարտուղարի առաջին տեղակալ Վեդանտ Պատելը մեկնաբանելով Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները Ադրբեջանի հետ սահմանի վաղաժամկետ ՀԱՄՆ-ի անհրաժեշտության մասին հայտնել է, թե Ամերիկայի Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտը հատուկ ուշադրություն է դարձնում ադրբեջանա-հայկական սահմանի սահմանազատմանը։ Ոչ միայն պետ քարտուղարը Էնթոնի Բլինքենն է կենտրոնացած ադրբեջանա-հայկական սահմանի սահմանազատման խնդրի վրա, այլև սա մի հարց է, որին մենք շարունակում ենք մեծ ուշադրություն դարձնել։ Սա այն է, ինչ ոչ միայն պետ քարտուղարը, այլ նաև պետ քարտուղարի օգնական Օբրայենը, նաև ավակ համակարգող Բոնոն շարունակում են կենտրոնանալ դրա վրա, փոխգործակցելով համապատասխան կողմերի հետ։ Հայաստանում Մեծ Բրիտանիայի արտակարգել լիազոր դեսպան Ջոն Գալահերն էլ մեկնաբանելով Երևանի և Բաքվի միջև բանակցությունները հայտնել է, թե խաղաղության գործընթաց կա և Մեծ Բրիտանիան պատրաստ է աջակցել երկու երկրներին, որպեսզի նրանք կառուցողական ձևով գտնեն երկու կողմերի համար ընդունելի լուծումներ։ Առայժմ կա խաղաղության հաստատման գործընթաց, պետք է օգտվել դրանից։ Անհրաժեշտ է աջակցել կողմերի միջև երկխոսությանը և ապահովել ամուր լուծում։ Կարող են հարցեր լինել այն մասին, թե որ հարթակն է ավելի արդյունավետ, բայց դա պետք է որոշեն կողմերը։ Հավական ակտիվ էր արևմուտքի մասնակցությունը, այդ թվում ԱՄՆ-ի կողմից։ Թուրք քաղաքագետ Մուստաֆա Այդենն էլ հայտնել է, որ Թուրքիայի արտաքին քաղաքականության օրակարգում Հայաստանը 10-րդ տեղում է, առաջին տեղում հարաբերություններն են Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Ոչ ոք պաշտոնապես հրապարակայնորեն Թուրքիայում Հայաստանը չի քննարկում։ Դա տարբերվում է նրանից, ինչ կար 10-15 տարի առաջ։ Թուրքիայում նման դիսկուրս չկա։ Շատերն այդ հարցը դիտարկում են միայն Հայաստան-Ադրբեջան-Թուրքիա եռանկյունում։ Շատերը ցանկանում են հասկանալ, ինչպես է ստորագրվելու խաղաղության պայմանագիրը Հայաստանի և Ադրբեջանի միջև, և ստորագրվելու է արդյոք։ Թուրքիայի համար կարևոր է ռազմավարական կապն Ադրբեջանի հետ, դա անկյունաքարերից մեկն է Անկարայի համար, որպեսզի Թուրքիան վերածվի էներգետիկ հաբի։ Աշխարհագրական առումով Ադրբեջանը ավելի կարևոր է Թուրքիայի համար, քան Հայաստանը։ Նիկոլ Փաշինյանն էլ ելույթ ունենալով առցանց անցկացվող հանուն ժողովրդաբարության երրորդ գագաթնաժողովին հայտնել է, որ Հայաստանը հարձակման է ենթարկվել որոշ արտաքին և ժողովրդավարական ուժերի կողմից, ռազմական ու հիբրիդային միջոցներով, որոնք ուղված են ոչ միայն ընդդեմ Հայաստանի տարածքային ամբողջականությանն ու անկախությանը, այլև ժողովրդավարությանը։ And we decided to join the International Criminal Court. Եվ մենք որոշեցինք միանալ միջազգային քրեական դատարանին պաշտպանելու համար մեր անկախությունը, տարածքային ամբողջականությունը և ժողովրդավարությունը։ Հավատարիմ լինելով Ադրբեջանի հետ խաղաղ գործընթացին, Հայաստանն իր անվտանգությունն առաջին հերթին տեսնում է տարածաշրջանում իր հարևանների հետ և դրա սահմաններից դուրս խաղաղ գոյակցության և համագործակցության մեջ։ Այսպիսով Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ներկայացված խաղաղության խաչմերուկ նախագիծը նպատակ ունի նպաստել հարավային Կովկասի անվտանգությանը, կայունությանը և խաղաղությանը։ Ըստ Փաշինյանի, այդ նախագիծը համագործակցության միջոցով տարածաշրջանում կայուն խաղաղությանն ու անվտանգությանը նպաստելու Հայաստանի կառավարության հանձնառության ևս մեկ ցուցիչ է։ Ի վերջո, սահմանազատման գործընթացը ինչ քարտեզներով է իրականացվելու ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանի ընթացքում Նիկոլ Փաշինյանից հետաքրքրվեց Գեղամ Մանուկյանը։ Վարչապետի խոսքով քարտեզների վերաբերյալ որևէ համաձայնություն Հայաստանի ու Ադրբեջանի միջև այս պահին չկա։ Փոխարենն ըստ Նիկոլ Փաշինյանի կա համաձայնություն, որ երկու երկրները ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, իսկ երկու երկրների միջև սահմանազատման գործընթացը պետք է տեղի ունենա Ալմատայի հռչակագրի հիման վրա։ Դա նշանակում է ոչ թե Հայաստանի և Ադրբեջանի միջև նոր սահման ստեղծել, այլ նշանակում է խորհրդային միության ամենավերջին դեյուրե նշանակություն ունեցող սահմանները վերաարտահայտել գետնի վրա։ Այսինքն, այն տրամաբանությունը, որով առաջնորդվում ենք, դա է։ Նորից եմ հարցնում, Ալմատայի հռչակագրով խորհրդային միության վերջին քարտեզ ասածը որն է։ Եթե քարտեզ եք ուզում, ես ցույց եմ տվել Հայաստանի քարտեզը և կարող եմ էլի ցույց տալ։ Քիչ ավելի ուշ իհարկե Նիկոլ Փաշինյանը ցույց տվեց ՀՀ քարտեզը, որպեսզի վերահաստատի, որ Հայաստանի միջազգայնորեն ճանաչված տարածքներից որևէ հատված չի զիջվելու։ Իսկ ի՞նչն ենք զիջում։ Ի՞նչ զիջման մասին է խոսքը։ Հայաստան, ես մեր դիրքորոշումը ի՞նչ է, որ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանական Հանրապետության սահմանը 1991 թվականի Ալմատի հռչակագրի հիման վրա ինչ պայմանավորվել է, պետք է ենթարկվի սահմանազատման, ապա և սահմանագծման, ինչը մերն է, մերն է, ինչը մերը չի, մերը չի։ Եվ ես տրամաբանությամբ պետք է առաջնորդվենք։
Եվ սա Հայաստանի անվտանգության ապահովման կարևորագույն գործոն է։ Զիջելու թեման շարունակեց Հայաստան խմբակցության պատգամավորը Լևոն Քոչարյանը, հետաքրքրվեց, ինչ ենք ստանում փոխարենը։ Մենք ստանում ենք պետական սահման։ Կա երկու տրամաբանություն։ Տրամաբանություն 1, որ մենք խոսվում է այդ անվտանգային ճեղքը, նախկինում էլ ասել ենք, որ կարող է լրացվել պետական սահման ունենալու դեպքում։ Եվ երբ որ ասում ենք, որ մեր անվտանգությունը պետք է հենվի այդ թվում լեգիտիմության հիմքերի վրա, պետք է հենվի լեգիտիմության հիմքերի վրա, մենք պետք է ունենանք պետական սահման։ Տավուշի մարզի նախկին մարզպետ, այժմ ԿՊ պատգամավոր Վահե Ղալումյանը Տավուշի մարզի սահմանամերձ գյուղերի բնակիչների հետ հանդիպումներից, գյուղացիների մտահոգություններից խոսեց։ Վարչապետն ասաց, որ նրանց մտահոգությունները լեգիտիմ են։ Ուշադրություն հրավիրեց այն փաստի վրա, որ վերջին այցից հետո նկատել է, իրանց գյուղից հետո մինչև Բաղանիս միջպետական ճանապարհի վրա ոչ մի խանութ, ռեստորան կամ սրճարան չկա։ Ես հարց եմ տալիս, իրանցից մինչև Բաղանիս միջպետական ճանապարհի վրա ինչի ոչ մի հատ խանութ չկա։ Ոչ մի հատ, ոչ մի հատ ռեստորան չկա, ոչ մի հատ հյուրատուն չկա, որովհետև այն պրոբլեմը, դա կարող մի բացատրություն ունենա, որ այն պրոբլեմը, որ մենք այսօր քննարկում ենք, այդ մարդիկ այդ պրոբլեմը գիտեն անկախ նրանից, ով դրա մասին բարձր խոսում է և ով դրա մասին բարձր չի խոսում։ Ու մինչև Տավուշի նախկին մարզպետ ազգային ժողովում թվարկում էր իր մասնակցությամբ իրականացված ծրագրերը, Ոսկե պարկ գյուղում բնակիչները հավաք են անցկացրել, անհամաձայնություն արտահայտելով Նիկոլ Փաշինյանի իրենց հետ հանդիպման արտահայտած մտքերի հետ։ Նման հավաք անցկացվել է նաև Բաղանիսում։ Եվրոպական խորհրդարանում տեղի ունեցել համաժողով նվիրված Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների խնդրին։ Համաժողովն անցկացվել է Հայաստանի հարցերի զեկուցող Անդրեյ Կովաչևի հովանու ներքո։ Համաժողովին ներկային նաև Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչները։ Եվրոպական խորհրդարանի կողմից հայ ռազմագերիների վերաբերյալ համապատասխան բանաձևի ընդունումից 3 տարի անց ստեղծված վիճակը քննարկելու նպատակով կազմակերպված հանձնաժողովի գլխավոր բանախոսների շարքում նաև հայ իրավաբաններն են։ Համաժողովի ընթացքում տեղի ունեցած ելույթում Եվրոպական խորհրդարանի համավոր Անդրեյ Կովաչևն ընդգծել է, որ Եվրոպական խորհրդարանը միշտ կոչ է արել հարցը լուծել դիվանագիտական ճանապարհով, իսկ ռազմագերիներն ու պահվող անձինք պետք է անհապաղ ազատ արձակվեն առանց նախապայմանների։ Չնայած վերջին շրջանի որոշ դրական քայլերին, որոշ ռազմագերիների փոխանակմանը անելիք դեռ շատ կա։ Այդ իսկ պատճառով հարցը պետք է օրակարգում պահել և ամեն ինչ անել խաղաղ ճանապարհով հարաբերությունների կարգավորման համար։ Բելգիայում Հայաստանի դեսպան Տիգրան Բալայանը մտահոգությունը բարձրաձայնել է, հարցն անկախ է ու թունավորում է միջավայրը, իսկ Բաքուն շարունակում է առաջ շարժվել մարդու իրավունքների կոպտագույն խախտումներ իրականացնելով։ Բաքվի ռեժիմի կողմից պահվող անձինք բանտարկյալ չեն, գերի են։ Ադրբեջանը ոտնահարում է իր իսկ ստորագրած հրադադարի ԵՌԱԿՕՄ հայտարարությունը, որում հստակ նշված է, բոլոր ռազմագերիները պետք է փոխադարձաբար վերադարձվեն։ Խաղաղության և ժողովրդավարության ինստիտուտի հիմնախնդիրների և միգրացիայի բաժնի ղեկավար Արիֆ Յունուսն իր հերթին շեշտադրել է, Բաքվում հայ ռազմագերիների վերաբերյալ բոլոր դատական գործերը հակասում են ոչ միայն միջազգային իրավունքին, այլ նաև Ադրբեջանի սահմանադրությանը։ Ալիևի համար կարևոր է ցույց տալ, որ ինքը ոչ միայն Լեռնային Ղարաբաղը վերցրեց, այլև պատժում է բոլորին։ Միջազգային իրավական հարցերի Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանի խոսքով, ռազմագերիներին հայրենիք վերադարձնելու միջազգային գործիքակազմը սահմանափակ է, և սրա ֆոնին Ադրբեջանն այսպես կոչված ահաբեկիչներին նարատիվն է առաջ տանում՝ շինծու դատական գործեր առաջ քաշելով։ Միջազգային հանրությունը համապատասխան լրջությամբ չի վերաբերվել Արցախի ժողովրդի պահանջներին եւ էթնիկ զտման ու ցեղասպանության մասին ահազանգումներին։ Այս մասին մարտի 20-ին Ազատության հրապարակում լրագրողների հետ զրույցում ասել է Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Նա նշել է, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում տարբեր երբեմն նաեւ անհոդաբաշխ ելույթներ ձոնելը չի նշանակում, որ մեխանիզմը կիրառության մեջ է դրվել։ Մեր խնդիրը հենց նա է, որ մեխանիզմը կիրառության մեջ չի դրվել։ Միջազգային հանրությունը համապատասխան լրջությամբ չի վերաբերվել Արցախի ժողովրդի պահանջներին և էթնիկ զտման ու ցեղասպանության մասին ահազանգումներին։ Հենց սա է ամենամեծ խնդիրը։
Բաքուն չի աջակցում Երևանի հարավային Կովկասում Եվրամիության դիտորդական առաքելության հրավերին, ինչը կասկածի տակ է դնում առաքելության արդյունավետությունը։ Այս մասին 10-ի փոխանցման ասել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Նշենք, որ ազգային ժողովը ընդունել է Հայաստանի Հանրապետության եւ Եվրոպական Միության միջև Հայաստանում Եվրամիության առաքելության կարգավիճակի մասին համաձայնագիրը վավերացնելու նախագիծը, որոշումն ընդունվել է 57 կողմ եւ 27 ձեռնպատ ձայներով։ Նշենք, որ Եվրոպական խորհրդի որոշմամբ մշտական հիմունքներով Եվրամիության դիտորդական առաքելությունը Հայաստանում պաշտոնապես տեղակայվել է 2023 թվականի փետրվարի 20-ից, մինչ այդ 2022 թվականի հոկտեմբերից առաքելությունը Հայաստանում էր ժամանակավոր հիմունքներով։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի այցը հարավային Կովկաս, Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, այդ երկրները Եվրաատլանտյան ազդեցության գոտի ներքաշելու հերթական փորձի դրսևորումն էր։ Այս մասին ճեպազրույցում ասել է Մարիա Զախարովան։ Նման պաշտոնյայի մակարդակով այցը հաստատում է, որ այդ ուղղությամբ ակտիվությունը մի քանի անգամ ավելացել է։ Արևմտականներին հանգիստ չի տալիս այն փաստը, որ այդ պետությունները փոխգործակցում են, այն որ նրանք մոտենում են խաղաղության պայմանավորվածությանը, նրան դուր չի գալիս այն փաստը, որ այդ պետությունները շփվում են Մոսկվայի հետ, հավելել է Զախարովան։ Բարենի համաշխարհային ծրագրի ավտոշարասյան հետ միասին հյուսիսային գազայի առաքվել մոտ 200 տոննա մարդասիրական օգնություն։ Գազայի հյուսիսում սովի հետ կապված մտավախությունը սաստկանում է այն բանից հետո, երբ հրապարակված զեկույցում, որին աջակցում է ՄԱԿ-ը, նախազգուշացվել է, որ սովը կարող է բռնկվել ցանկացած պահի, մարտի կեսերից մինչև մայիս։ ԱՄՆ գործող նախագահ Ջո Բայդենը հաղթանակ է տանում Արիզոնա, Իլինոյս և Օհայո նահանգների նախնական ընտրություններում։ Ավելի վաղ Բայդենը ստացել էր դեմոկրատական կուսակցության ազգային համագումարի բավարար թվով պատվիրակների աջակցությունը, որտեղ առաջադրվելու է ԱՄՆ նախագահի թեկնածու։ Բայդենն այս պահին հավաքում է ավելի քան 2300 պատվիրակների ձայն։ Նախագահի թեկնածու առաջադրվելու համար թեկնածուն պետք է ստանա առնվազն 1968 պատվիրակների աջակցություն։ Նրա հիմնական մրցակից Դոնալդ Թրամփը նույնպես հավաքել էր անհրաժեշտ թվով պատվիրակների ձայններ։ Հայաստանի Հանրապետության ԿԳՄՍ նախարարի հրամանով հաստատվել է բարձրագույն կրթություն ունեցող ուսուցիչների 2024 թվականի կամավոր ատեստավորման ժամանակացույցը, համաձայն որի դրանք տեղի կունենան մարտի 28-ին և 29-ին։ Հաշվի առնելով տվյալ ուսուցիչների լավագույն շահը և կարևորելով նրանց տարիների փորձառությունը, Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը նախաձեռնել է արտահերթ կամավոր ատեստավորում։ Հարկի ընդգծել, այս փուլը չաղթարելու դեպքում ուսուցիչները հնարավորություն չեն ունենալու իրականացնել մանկավարժական աշխատողի գործունեություն, մինչև չապահովեն ուսուցչին ներկայացվող պահանջները։ Դեռ չկառուցված ակադեմիական քաղաքը շարունակում է կրքեր բորբոքել։ Մասնագետները մտավախություն ունեն, որ բուհերի տեղափոխմամբ և միավորմամբ կառավարությունը հիմնովին քանդելու է բարձրագույն կրթության և գիտության համակարգը։ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի դասախոս Արմեն Հարությունյանի դիտարկմամբ ակադեմիական քաղաքի գաղափարը լավն է, ընտրված մեթոդներն է սխալ։ Այն կլաստերը, որ ցանկություն կա ստեղծել 17-րդ թաղամասում, այդ կլաստերը արդեն ստեղծված է քաղաքի կենտրոնում, և Երևանի կոնսերվատորիան այնպես չի, որ հենց այնպես ստեղծվել է այդ տեղում, ինքը իրենից ենթադրում է ճյուղավորում, այդ ճյուղավորումն է ֆիլհարմոնիայի շենքը, օպերային շենքը, Կոմիտասի աննկարող կամերային երաժշտության տունը։ Հարությունյանի վստահեցմամբ Երևանի կոնսերվատորիան դեռևս խորհրդային տարիներից է համարվել առաջնակարգ բուհերից մեկը, ու ստիպակելով այն, մոռացության ենք տալու այդ կառույցում ստեղծված կրթական նվաճումները։ Ես միշտ կողմնակից եմ նրան, որպեսզի ստեղծել մի բան, նոր հետո մտածել, թե ինչ կարելի է անել նախկինի հետ։ Չստեղծված որևէ կառույց, որևէ շենք, որևէ օդի մեջ գաղափարով փորձել ուղղակի մարդկանց ուղեղները այլ ուղղությամբ տանել, չգիտեմ ինչին է նվիրված այս խոսակցությունները։ Կրթության ոլորտի փորձագետ Ատոմ Մխիթարյանն էլ ընդգծում է, միջազգային ասպարեզում չկա նման փորձ, երբ որևէ երկրում պետական կամ ոչ պետական բուհեր փակվել կամ միավորվել են մեկ բուհի շրջանակում։ Նման անհրաժեշտություն միայն առաջանում է այն համալսարանների դեպքում, որոնք ուսանողների թվի աճի հետ կապված ունենում են տարածքի խնդիր, սակայն Հայաստանի դեպքում հակառակ պատկերն է։ Մեզ մոտ ուսանողների թիվը 2-3 անգամ պակասել է, եթե համեմատենք
խորհրդային վերջին տարիների հետ։ Դա նշանակում է, որ մեզ մոտ նույն համալսարանները կարող են մի քանի անգամ հիմա ավելի շատ ուսանողներ տեղավորել եւ նմանատիպ խնդիր ընդհակառակը չի առաջանում։ Վարչապետի հայտարարությունն այն մասին, թե այս պահին չունենք ոչ մի բուհ, որ եվրոպական չափանիշներով հավաստագրվի ու ստանա բուհական գործունեության լիցենզիա, Մխիթարյանը որակեց որպես անտեղյակություն։ Նրա վստահեցմամբ որոշ բուհեր արդեն անցել են միջազգային հավատարմագրում։ Այդ դիպլոմները, որ տալիս են մեր որոշ համալսարաններ, դա ճարտարապետաշինարականը, պոլիտեխնիկը, պետական համալսարանը, մի քանի այլ համալսարաններ, նրանք ուղղակի կիրառելի են, այսինքն աշխատաշուկայում ճանաչելի են, նույն թվում նաև եվրոպական տարբեր երկրներում։ Կրթության փորձագետը կարծում է, որ ակադեմիական քաղաքը լավագույն դեպքում կարող է դառնալ քաղաքուրվական, որտեղ կա ձև առանց բովանդակության։ Առաջարկում են նախ ստեղծել տեխնոլոգիական ուղղվածությամբ մեկ համալսարան Երևանից դուրս, արդյունավետության դեպքում նոր անցնել կտրուկ փոփոխությունների։ 2024 թվականի մարտի 31-ին Սուրբ Զատկի Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնակատարության ընթառաջ Հայաստանի Հանրապետության Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը մարտի 20-ից վերահսկողական միջոցառումներ կանցկացնի ձվի արտադրությամբ զբաղվող կազմակերպություններում եւ իրացման շուկայում, առկա ռիսկերը գնահատելու եւ ոչ պատշաճ որակի ձվի մատակարարումը բացառելու նպատակով։ Վերահսկողության արդյունքների կամփոփվեն եւ կհրապարակվեն։ 2021 թվականին 377 դեպք, 12000 ծառ, 2022 թվականին 286 դեպք, 6300 ծառ, իսկ 2023 թվականին 335 դեպք, 13600 ծառ։ Սա վերջին 3 տարիներին Ապորինի անտառահատումների վիճակագրությունն է, հայտարարեց Հայանտարի տնօրեն Սևակ Մարկոսյանն ու հավելեց, որ դեպքերի աճը պայմանավորված է նախորդ տարի իրականացված լայնածավալ ու մանրակրկիտ ուսումնասիրությամբ։ Պաշտոնյայի պնդմամբ այս եւ այլ Ապորինի դեպքեր այսուհետ ավելի հեշտությամբ կբացահայտվեն։ Նորհիվ եկոպարեկների, որոնք 24-7 ռեժիմով կսկսեն իրենց գործառույթներն իրականացնել այս տարվա երրորդ եռամսյակից։ Ունենալու են ժամանակակից տեխնիկական սարքավորումներ, այդ թվում դրոններ, ունենալու են ապահովված են լինելու ամենագնաց ավտոմեքենաներով, առանձին անտառային հատվածներում տեղադրված են լինելու ձայնի, ծխի, փապ, առանձին դատչիկներ, որոնք որ տեղեկատվությունը ստանալուն պես փոխանցելու են։ Էկոպարեկները իրենց պահպանության տակ կվերցնեն հանրապետության բոլոր անտարային ու հատուկ պահպանվող տարածքները, նրանք հստացված հսկողություն կիրականացնեն հարակից ճանապարհներին։ Բնապահպանական հասարակական կազմակերպության փոխտնօրենն էլ հայտնեց, արդեն 4-րդ տարին է իրականացնում են անտառապահպանման անտառավերական նման աշխատանքներ, քայլեր են ձեռնարկում նաև նոր անտառացած տարածքներ ավելացնելու ուղղությամբ։ Գրեթե 2 միլիոն ծառ ենք տնկել 4 տարվա ընթացքում, ծածկելով 650 հեկտար տարած։ Աշխատանքները հիմնականում կենտրոնացած են Լոռու մարզում, որոշակի անտառ վերականգնման աշխատանքներ ենք իրականացնել Դիլիջան ազգային պարկում։ Ձեր կարծիք կա, որ այստեղ կարևորը տնկին հողի մեջ ուղակի դնելն է։ Հաջորդող արդեն 4 տարիների ընթացքում իրականացնում են Խոթունձի եւ այլ աշխատանքներ։ Հայանտարի տնօրենը խոսեց նաև 2019 թվականից սկսած սոճիների չորացման ու վնասատուներով վարակման մասին։ Վստահեցրեց, այս տարիներին տարբեր ուսումնասիրություններ, հետազոտություններ ու կանխարգելիչ միջոցառումներ են իրականացրել, սակայն վիճակը փրկել չի հաջողվում։ Ամենաբացասական հետևանքներ առաջացնող նեմատուտ կոչվող վարակը տարածվել է նաև Հանքավանի անտարտնտեսության տարածքում։ Ստեղծված է աշխատանքային խումբ անտարպատոլոգիական աշխատանքներ ուսումնասիրություններ իրականացնելու եւ հետագայում արդեն գործողությունների պլանը մշակելու համար։ Ամենօրյա ռեժիմով սպասում են եղանակի կարգավորմանը։ Այդ ծառերի ճյուղերը ստանաժեշտության կայրվեն, քանի որ հենց դրանք են վարակի փոխանցողը, իսկ գերանի տեսքով փայտանյութը հնարավոր կլինի օգտագործել այն վայրերում, որտեղ փշատերև անտառներ գոյություն չունեն։ Հրապարակվել է ամենամյա երջանկության համաշխարհային զեկույցը, որում ներկայացված 143 պետության շարքում նաև Հայաստանն է։ Այս տարածաշրջանի երկրների շարքում առաջատար է Հայաստանը եւ վարկանիշում 82-րդն է։ Մեր երկրին հաջորդում է Վրաստանը, Թուրքիան, Իրանը, Ադրբեջանը, մինչդեռ Ռուսաստանը 72-րդն է։ Վարկանիշը ըստ կազմողների գրեթե անփոփոխ է մնացել համավարակից հետո։ Ֆինլանդիան 7-րդ անգամանն մեջ դարձել է աշխարհի ամենաերջանիկ երկիրը։ Ֆինլանդիայից բացի սոցիոլոգներն ամենաերջանիկ երկրներ են ճանաչել Դանիան, Իսլանդիան, որոնց զբաղեցրել են համապատասխանաբար երկրորդ եւ երրորդ տեղերը։ Ամենաերջանիկ երկրների տասնյակում են նաեւ Շվեդիան, Իսրայելը, Նիդերլանդները, Նորվեգիան, Լյուքսեմբուրգը։ Ամենադժբախտ երկիրը ճանաչվել Աֆղանստանը, որին նախորդում են Լիբանանը, Լեսոտոն, Կոնգոյի դեմոկրատական հանրապետությունը։
Մարտի 20-ին խոշոր վթար է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Hyundai Elantra-ն Երևան-Սևան ճանապարհին Արծվի արձանի հարևանությամբ բախվել է բաժանարար գոտում տեղադրված երկաթե արգելապատնեշներին, կոտրել դրանք, անցել կանաչ գազոնի վրայով ու հայտնվել հանդիպակաց երթևեկելի գոտում։ 4 հոգու առաջինը օգնության են հասել քաղաքացիները, օպերատիվորեն ժամանած Աբովյան բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահխմբերն ու փրկարար ծառայության թիվ 45-ը շեջ փրկարարական ջոկատի փրկարարները։ Վիրավորներից երկուսը հայտնաբերվել են մեքենայից դուրս։ Բժիշկները մինչև վիրավորներին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն տեղափոխելը տեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերել։ Նրանցից երկուսի վիճակը բժիշկները գնահատել են ծայրը հեղծաներ։ Ժամանել է փրկարար ծառայության տնօրենի տեղակալ Եգոր Կարապետյանը, ինչպես նաև Պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի 2-րդ վաշտի առաջին դասակի պարեկները։ Նրանք հայտնաբերել են վթարի հետևանքով վիրավորվածի ոտքի կտրված թաթը ու շտապ իրենց ծառայողական մեքենայով տեղափոխել հիվանդանոց։ Առաջյան հետևանքով մարտի 19-ին Սիսիանի Զանգեր կոչվող հատվածում մի քանի կիլոմետր մեր հասարույց էր։ Ճանշինի ոչ օպերատիվ աշխատանքի հետևանքով բարձի թողի վիճակ էր, ինչի պատճառով էլ շատ մեքենաներ, այդ թվում բեռնատարներ, չեն կարողացել շարժվել։ Նման վիճակում էր հայտնվել նաև ԴԱՖ բեռնատարը։ Բեռնատարը մկրատ արել է, ժողովրդիլեզով ասած։ Դրա համար է ճանապարհը դարձել է միակողմանի երթևեկելի, ամբողջ ճանապարհը սառածա, տեղի ճանշինը ոչ մի աշխատանքներ չի կատարել, որպեսի աղ ու ավազով մշակի։ Դարձյալ մերկասարույցի պատճառով մարտի 19-ին Սյունիքի մարզում տեղի ունեցած ողբերգական ավտովթար հրդեհի հետևանքով մահացածների մարմինները Եղեգնաձորի դիահերձարան տեղափոխելիս Սիսիանի վարչական տարածքում շտապօգնության մեքենան վթարի է ենթարկվել։ Շտապօգնության մեքենան զորը չի ընկել, քանի որ բախվել է երկաթե արգելապատնեշներին։ Որոշ ժամանակ անց վարորդին օգնության են հասել նրա գործընկերն ու մեկ այլ քաղաքացի։ Մեքենան ուղել են դիերը տեղափոխել դիահերձարան։ Հիշեցնենք, որ այդ ողբերգական վթար հրդեհի հետևանքով 4 զոհ կար։ Մարտի 20-ին արտակարգ վիճակ էր Վայոց ձորի մարզում, Երևան Մեղրի M2 ճանապարհին դեպի Ջերմուկ։ Քարաթափում էր տեղի ունեցել։ Հսկայական ժայռաբեկորների ու քարերի թափման հետևանքով ճանապարհն ամբողջությամբ դարձել էր անանցանելի։ Բարեբախտաբար դուժացներ չկան, օպերատիվորեն ժամանել են փրկարարության Վայոց ձորի մարզային փրկարարական վարչության T67-ի շեջ փրկարարական ջոկատի փրկարարները, ինչպես նաև ոստիկանության Պարեկային ծառայության Վայոց ձորի մարզի գումարտակի պարեկները։ Նրանք սահմանազատել են տարածքը տեղում իրականացրել հերթապահություն։ Խնդրի մասին տեղեկացվել է Վայոց ձորի մարզպետարանին և ճանապարհային դեպարտամենտին։